Հալելույա։ Մի հատ հարց եմ ուզում տամ, նոր կսկսենք մեր խոսքը անցնել։ Մեզանից շատերս գնացել ենք, չէ՞, ստեղից մի հանգստյան տուն կամ ինչ-որ միտեղ, մի քանի օրով, մի վիկենդ։ Եղել ենք, չէ՞, շատերս, ամեն։ Այստեղ հնարավորություններ ունեցա, բամար բոլորս էլ կարող ենք ելնենք։ Եղել է, որ մտնում ես մի նոր տեղ, նոր վայր կամ բնակարան կամ վիլա կամ ինչ-որ տուն, ու ասենք այդ մի քանի օրը կամ մի քանի շաբաթ ամբողջությամբ քո տրամադրության տակ է, սաղ ուզում ես տենաս, որ սենյակում ինչ կա, չէ՞։ Բաղնիքը ոնց է, էս ոնց է, այն ոնց է, պարերը բարձր անենք։ Մի անգամ մենք եղբայրներով գնացել ենք մի վիկենդ աղոթք անելու, ձմեռ էր, մի եղբայր պարերը 30 էր դրել։ Ասում են խեղդվանք այ ախպեր, մի քիչ ցածրացրած, մա ձրիա ոչինչ, լուսամուտները բացեք։ Գիտես մենք ուզում ենք վայելենք մաքսիմում ինչ որ ասենք վճարել ես ու քո տրամադրության տակ է, չէ՞ ժամանակը։ Ամեն։ Ծանոթ է չէ՞ բոլորս, մի քիչ մեր հայկական բնավորության մեջ։ Գիտես Տերն էլ ուզում ա տենց մեր տունը բնակվի, մեր մեջ։ Որ սաղ իր տրամադրության տակ է։ Աստծո խոսքն ասում է, որ դուք Սուրբ Հոգու տաճար եք ու բնակարան, որ այդպես ազատ լինի ինքը քո մեջ, քո հոգու, քո մարմնի, քո շնչի մեջ։ Փառք Աստծուն։ Այսօր խոսալու ենք ազատության մասին, ազատություն մեզ բոլորիս, մեր հոգուն, շնչին ու մարմնին։ Գիտեք, շատերս որպես քրիստոնյաներ Աստվածաշունչը կարդալով շատ բաներ կա, որ դու կարող ես մի փոքր ավելի խորը Աստծո հոգով հասկանաս, եթե դու Աստծո խոսքը ուսումնասիրում ես, ժամանակ ես տալի, նստում ես Տիրոջ հետ, եթե դու ուզում ես իմանաս Աստծուն ինչքան ես սիրում, այնքան ես սիրում, ինչքան իր խոսքը։ Այնքան ես Աստծուն ժամանակ տալի, ինչքան իր հետ կնստես, կառանձնանաս, իր խոսքը կկարդաս, կուսումնասիրես։ Մարդիկ կան, որ կարծում են իրանք շատ ուժեղ հավատացյալ են։ Մի քանի օր առաջ մի եղբոր հետ էի խոսում, եղբայր ասում էր, եթե Եվրոպայում ինպես հավատացյալ կա, ամոթ հնձի։ Ու տենց երկար իրար հետ խոսացինք, փառք Աստծուն, հույսով եմ կփոխվի ամեն բան։ Ուրեմն Աստծո խոսքից մեզ հայտնի է, որ մարդը կազմված է եռամեկություն է, հոգուց, շնչից ու մարմնից։ Սրա մասին տարբեր անգամներ քարոզված է։ Ամեն։ Ու մեր հոգին հավիտենական է, անվերջ է։ Չունի ինքը վերջ։ Բայց մեր մարմինը ժամանակավոր բնակարան է։ Ծնվում ենք, մեծանում ենք, գալիս է մի տարիք, դրանից հետո սկսում ենք դանդաղ մարդու ուժերը նվազել, ճերմակել, ժամանակավոր բնակարան է։ Մարմինը նախասահմանված է հոգու համար ժամանակավոր կացարան, մինչև մարդը կվերջացնի այս երկրի վրա իր կյանքը։ Ու երբ վերջացրեց, այդ մարդու համար կարելի ասել իր աշխարհի վերջն է, ինչպես ասում են աշխարհի վերջը։ Վերջացավ այդ մարդու համար ամեն ինչ։ Իսկ շունչը, շնչավոր աշխարհը, շունչը մի բան է, որ հենց բառացիորեն մեր շունչը կապում է մեր հոգին մարմնին։ Շունչը չկա, հոգին ու մարմինը բաժանվում են։ Որ ասում են շունչը փչեց, վсё, բաժանվեց։ Բայց նաև ոչ միայն այս ֆիզիկական շնչելու արտաշնչելու հետ, այլ շնչավոր աշխարհի մեջ մտնում են մարդու եռամեկության մեջ շնչավոր աշխարհի մեջ մտնում են մարդու զգացմունքները, խորհուրդները, մտքերը, պատկերացումները, հիշողությունները, վախերը, հավատքը, բարեկամությունները, ընկերակցությունները, այս ամեն ինչը բնավորությունը, բնավորության գծերը, այս ամեն ինչը շնչավոր աշխարհի մեջ է։ Ու երբ որ մենք դառնում ենք Տեր Հիսուս Քրիստոսին, որոշում ենք, որ Տեր մենք կհետևենք քեզ, մեր կյանքը հանձնում ենք քեզ, սա տիեզերքի ամենամեծ հրաշքն է, երբ դու Հիսուսին հավատքով նայում ես նրա խաչին, քո մեղավորությունն ես զգում զղջում, որ քո հավիտենությունը դժոխքից փոխվում է դրախտ հավիտենություն։ Սա ամենամեծ հրաշքն է, որ մարդ հավիտյան կրակի լճում կայրվեր ու հավատքով ձրի առանց վճարելու, նա կլինի հավիտյան Աստծո փառքի ու ներկայության մեջ, Հիսուսին հավատալով։ Ամեն։ Ու Տիրոջը դառնալուց հետո հետաքրքիր է, որ Աստված միանգամից մեր հոգին վերցում է վերջ, մեր հոգին դրախտի բաժին է։ Բայց մեր շնչավոր աշխարհը
ինչը որ նոր թվարկեցի, այս ամեն ինչը ահագին ժամանակ անցնում, որ սրանք անցնի ճանապարհներ, տարիներ, ինչի համար մաքրվի, սրբվի, ավելի վատ մտքերից, չարությունից, կարծիքներից, բռնված բաներից, բնավորությունը սկսի փոխել, ինչին բերի համապատասխանեցնի Աստծուն, Աստծո Սուրբ Հոգու պտուղին, որն ասեր ուրախություն, խաղաղություն, համբերություն, քաղցրություն, բարություն, հավատք, հեզություն ու ժուժկալություն։ Մի պտուղ, որի մեջ կա 9 կարևոր բնավորության գիծ։ Ու այս ամեն ինչը անցնելով, այս տարիները անցնելով մենք Տիրոջ մեջ, գիտես, երբ ապաշխարում ենք, մենք այնքան լավ է սկիզբը ուրախ, զվարթ, Տերը երախու պես հոգում է մեր համար, շատ բաներ խնդրում, շուտ ունենում ենք։ Ու անցնում է լավ, ուրախ ժամանակ, գալիս է անցնում է մի փոքր տարիներ ու գալիս է մի երկար ճանապարհի ընթացք հավատացյալի կյանքում, որ կարծես մի քիչ անապատային է, չոր է, փշոտ է, այլ քեզ այդքան ուշադիր չեն, դու սովորական ես արդեն սաղի համար, մեծ վկայություններ չկան, էսեն են, ու դու պիտի սկսես Տիրոջ հետ այս ճանապարհը անցնել։ Միգուցե մեկի համար կոտրվելու, ջարդվելու, մարդիկ կամ փորձություններով, դժվարություններով, ամեն մեկը մի ձևով անցնում է, մեկը ինչ-որ մի խնդրով, մեկը առողջական, մեկը ֆինանսական, մեկը թղթերի հետ կապված, ու անցնում են տարիներ։ Ու շատ հավատացյալներ ստեղ թողում են Տիրոջը, շատ շատերը։ Ու գիտես, հետո կարող է իրանց տարիներ հետո հանդիպես, ինքն ես բաներ խոսա պատմի, որ գիտես ես ես վիճակին էի, Աստված չօգնեց, ինձ էս եղավ, ծնողիս երեխուս էս եղավ, ըննես կարող է պատմի քեզ, համոզի, որ Աստված սխալվել է իր կյանքում։ Հալելույա։ Բայց Աստված չի սխալվում։ Ուղղակի ինքը պիտի տեղում մնար։ Հալելույա։ Խնդրում եմ բաց եղի, որ Տերը խոսա քո հետ։ Մեր մեջ մարդիկ կան, որ այսօր չեն եկել Տիրոջը հանդիպելու, բայց Տերն է իրանց հանդիպելու այսօր։ Հալելույա։ Ու այս ընթացքը, եթե դու պահես Տիրոջ հետ, դու անցնես իր հետ, դու կտենաս իր փառքը, անպայման Աստված այցելություն կանի քեզ։ Ու ասեմ, այդ ընթացքն էլ որ անցնում է երկար, Աստված չի թողում քեզ, որ քո ուժերից ավել փորձվես։ Մի բան, որ անհնար էր դու տաներ, բայց Աստված ասեց ոչինչ, թո տանի։ Չկա տես բան։ Ամեն փորձության հետ երկնել է գալի։ Մի քանի տեղեր նայենք Աստծո խոսքից, կշարունակենք, Եբրայեցիս 4:12-ը բացենք իրար հետ։ Ես ուզում եմ մի քանի տեղեր Աստծո խոսքից հիմք դնենք այսօր իմ ու քո մեջ, Աստված որ հոգա տանում իմ ու քո հոգու շնչի ու մարմնի համար։ Հալելույա։ Եբրայեցիս 4:12, որովհետև Աստծո խոսքը կենդանի է եւ զորավոր, ասա ամեն, ամեն երկսայրի սուրից ավելի կտրուկ, որ թափանցում է մինչև շնչի եւ ոգու եւ հոդվածների ու ծուծի բաժանվելը։ Հոդվածներն ու ծուծը մարմինն է։ Հոդվածներն ու ծուծը մարդու մեջ մի վայր է, որ ոչ մի բժշկություն չի կարա թե թափանցի։ Դա բժիշկներն են ասում, բայց Աստծո խոսքը կթափանցի։ Քննող է սրտի մտքերը եւ խորհուրդները։ Հալելույա։ Աստծո խոսքը կենդանի է ու զորավոր, քո հոգին, շունչը ու մարմինը սրբի ու մաքրի։ Թափանցի ամեն վայրերը, ամեն։ Միտեղ էլ կարդանք Առաջի Թեսաղոնիկեցիս 5:23, էլի շատ ճանաչված ու հռչակված տեղ։ Առաջի Թեսաղոնիկեցիս 5:23։ Եվ ինքը խաղաղության Աստվածը ձեզ բոլորովին, ձեզ սուրբ անե բոլորովին, ձեր բոլոր հոգին, շունչը եւ մարմինը անարատ պահվի մինչև մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալը։ Հալելույա։ Աստված իմ ու քո համար, այդ 3 բնագավառի համար անհատական հոգ հատանում։ Ու դրանք առանձնացված չեն, դա մի էություն է, դու չես կարող առանձնացնես քո շունչը առանձին մաքրես, ոչ, դա մի էություն է, դու մի անձ ես, այդ 3-ը մեկի մեջ։ Ու Աստված հոգ տանում այդ 3-ի սրբացման համար։ Փառք Հիսուսին։ Տեսեք, ուրեմն հոգի, շունչ ու մարմին, կա մարմնի ազատություն եւ ոչ ազատություն։ Օրինակ կրիմինալները երբ որ դատվում են կամ ինչ-որ բան, մարմնի սահմանափակում է գալի, ինչ-որ մի խուց պիտի նստեն 10 տարի, 8 տարի, 5 տարի։ Օրինակ կորոնայի շատ ֆիզիկական բաներ սահմանափակում են։ Դու մարմնով չես կարա 1.5 մետրից մոտենաս, ասում են չես կարա։
Հալելույա։ Ու նման շատ բաներ, ֆիզիկական սահմանափակումներ։ Իսկ կա շնչի ազատություն։ Շնչի ազատություն։ Ու տեսեք, շնչի ազատությունը ամենակարևոր բանն է, որ մենք ճիշտ գիտակցենք ու իմանանք որն է ճիշտը։ Ճիշտը ասեմ հենց ամենասկզբից, Աստծո խոսքն է ու Հիսուս Քրիստոսը, ու իր խոսքում է գրված ճշմարտությունը։ Հիմա տեսեք, շնչավոր աշխարհում ինչ որ կատարվում է, մարդը ինչ ուզում է, աշխարհը դա անվանում է ազատություն։ Ամեն։ Տեսեք, մի կին ամուսնանում է, երեխեք ունի, էսեն է, բան, մեկ էլ տարիներ հետո զգում է, ինքը էլ տղա չի սիրում։ Կներեք, հա, բաց խոսանք մի քանի բաներ։ Ու ինքը զգում է, ինքը աղջիկ է սիրում արդեն։ Մեկ էլ սկսում են երկու աղջիկ իրար հետ ապրել։ Այդ ո՞նց եղավ, ես զգում էի, որ սենց։ Նույնը կարա տղու հետ լինի։ Կամ երեխեքին դաստիարակում են մանկությունից, եթե չես ուզում, դու կարաս տղա ես աղջիկ դառնաս։ Մի հատ օպերացիա կանենք ու վсё։ Հա, ոնց որ էս երեխու մեջ աղջկա սիմպտոմներ կա, համոզեն այդ երեխուն կտանել օպերացիա կանես դե։ Դու դարձի աղջիկ։ Ու տես ինչը շնչի մեջ կատարվում է զգացմունքների մարդու մտքի մեջ, դա այսօր աշխարհը անվանում է ազատություն։ Ու մենք ապրում ենք դրա կենտրոնում։ Կենտրոնում շատ բաներ ստեից է բուն առե, ծնունդ առե։ Ու աշխարհը անվանում է Եվրոպան ազատություն։ Օրինակ կան երկրներ, որ շատ բաներ սահմանափակա, երազում են մի հատ ազատ երկիր ապրենք, ասեն Գերմանիա։ Ի՞նչն է ազատ, ամեն ինչ, շնություն, պոռնկություն։ Սովորացնում են, դաստիարակում են։ Ինչը շնչի մեջ ազատ է, սա աշխարհի ազատությունն է, մարմնավոր խորհուրդը։ Ու էսի աշխարհը հիմնված է այս ազատության վրա, ազատություն, ինչի ազատություն, ֆրայմեյնինգ, հա, մտքի, կարծիքի ազատություն, ինչ ուզում ես խոսա, ինչ մտածում ես խոսա, ու այս ազատությունը աշխարհի գագաթնակետն է, ու իրանք էլ այնքան հպարտ են իրանց ազատությունով, ու մենք էլ իրանց մեջ ապրելով մեր աչքին այնքան բաներ է սովորական, դարձած էս ամեն ինչը։ Ու էսի աշխարհի ազատությունը աշխարհը համարում է ազատուն ցիվիլիզացիոն ու ամենաբարձր տեղն է դնում։ Մի աղջկա մասին պետք է պատմեմ, կներեք։ Մի քանի օր առաջ մեկը ինձ ուղարկել է Շևչենկոն էր պատմում դրա մասին, միգուցե դու արդեն լսել ես։ Ուրեմն մոտ 20-30 տարի առաջ, չեմ հիշում, ռումինացի թե ուկրաինացի մի աղջիկ ապաշխարում, երիտասարդ ջահել արտաքինից շատ գեղեցիկ աղջիկ։ Ապաշխարում է ու շատ գերբնական տիրոջ ապրում է, տիրոջ ներկայությունը, Քրիստոսին է դառնում ամեն բան։ Ու Աստված իր սրտին մի բան է դնում։ Ինքը գնում է Իտալիա, Իտալիան գիտեք Եվրոպայի գլխավոր կենտրոններից մեկն է։ Հռոմի կենտրոնում նախորոք մի քանի օր շուտ թե շաբաթ պլակատներ է կպցնում ամենտեղ, որ այսինչ օրը 2 թե 3 ժամ ժամանակ, այսինչ վայրում ազատ կամքա լինելու, մի գեղեցիկ աղջիկ է նստած լինելու, դու կարելի է գաս այնտեղ իրեր է դրված լինելու, ինչ կամենաս այդ աղջկա հետ անես։ Ու այս աղջիկը այդ օրը այդ ժամին մեծ սեղան է դնում այդտեղ մոտ ինչ-որ 70-80 առարկաներ է դնում, այնտեղ դնում է գիրք, աստվածաշունչ, ծաղիկ, բուկետ, դանակ, մկրատ, սրիչ կամ շատ տարբեր բաներ, ինչ մտքովդ կանցնի առօրյա, ինչ ասես դնում է տեղ, երևի լսել եք շատերը։ Ու 2-3 ժամ ժամանակը սկսում է ու ասում է, ով անցնի դառնա, այս իրերոյի հետ կապված, ով ինչ ուզի կարա ինձ անի, իմ հետ կապված, ես ամբողջ պատասխանատվությունը վերցում եմ իմ վրա։ Գիտեք, առաջի անցնողը գալիս է, կարդում է, լսում է Իտալիայի կենտրոնում։ Լավ լսեք, ցիվիլիզացիոն Եվրոպայի, մարդասեր, հումանիտար։ Գալիս է առաջի մարդը լսում է, դանակը վերցնում է, այս աղջկա վզից մի կտոր կտրում է, սկսում է արունը խմել։ Մի մանյակ։ Դրանից հետո մի ուրիշն է գալի, տեսնում է պլասկակուպցի, ուրախանում, ասում է, ես կուզեմ քեզ ցավացնեմ։ Բռնում ես աղջկա թևը, ընենց է սխմում պլասկակուպցիով ու լրիվ կապտասնում արուն անում։ Մի ուրիշը գալիս է, մկրատը վերցում է, այս աղջկա շորերն է սկսում կտրել։
Այս 2-3 ժամը, որ անցնում է, այս աղջիկը ամբողջությամբ 100%-անոց մեր կալնում, իր շորերը սաղ կտրած են ալնում վրից։ Ու մեկը գալիս է, մկրատը վերցում է, այս աղջիկա մազերն է կտրում երկար, քաչալացնում է լրիվ։ 3 ժամ հետո այս աղջիկը արյան մեջ ծեծված, առանց մազերի, ամբողջությամբ մերկ կանգնած է Եվրոպայի կենտրոնում, մարդասեր հումանիտար Եվրոպայի։ Ու ամեն մեկը գալի մի չար բան անում այդ։ Գիտես մեկը չի գալի։ Մի բաժակ ջուր վերցի տասի խմի լավ էս քանի մեջ։ Մի հոգի չի գալի դրած ծաղիկը վերցի տասի, սիրուն աղջիկ ես, ուղակի հարազատի պես ծաղիկը, քո դրած ծաղիկը տալիս եմ քեզ։ Ու գիտեք ինչ ա ուզում ցույց տա։ Ուզում ա ցույց տա մարդու շնչավոր աշխարհի նենգությունը։ Մի քանի ժամ հետո ամբողջությամբ արյան մեջ քաչալ մերկ։ Ու գիտես, մեր Տեր Հիսուսին էլ տենց արեցին։ Արյան մեջ մերկացրած, սոված, ծարավ ու խաչի վրա այդ ձևով մահացավ։ Ու ինքը նույն Հիսուսի պատկերը ցույց տվեց մի պահ, ինչա աշխարհը կամենում այնտեղ, որտեղ պատասխանատվություն չկա։ Ինչ կա մարդու ներսը ընդհանրապես։ Ու այս ամեն ինչը, այս նենգությունը մարդու շնչավոր աշխարհի մեջ է։ Մարդու շնչավոր աշխարհի մեջ է, չար ցանկություններ։ Ու Աստծո խոսքը ասում է, որ մարմնի խորհուրդն է շնություն, պոռնկություն, ամբարտավան աչքեր եւ այս աշխարհի ցանկություն։ Ու սրա վրա է հիմնված Եվրոպայի ազատությունը։ Ինչ զգում ես, էդ էլ արա, ում հետ ուզում ես դրա հետ ապրի, բաժանվի, թազա ամուսնացի, նորից բաժանվի, նորից ամուսնացի։ Ազատություն։ Իսկ ինչ ազատության մեջ է կանչեմ ես Քրիստոսը ու ամբողջությամբ գին վճար է։ Ամբողջությամբ իմ ու քո կյանքում չկա մի բնագավառ, որ Աստված այդտեղ կիսատա թողե։ Ամեն բնագավառի համար սիրելի Աստծո ժողովուրդ, այն մարդն է ազատ, ով ազատ է մեղքից։ Այն մարդն է ազատ, ով ազատ է մեղքից։ Այն մարդն է ազատ, ում մեջ նենգություն չկա։ Հիսուսը մեկի մասին վկայեց, Նաթանայելը ասեց. ահա ճշմարիտ իսրայելացի, որի մեջ նենգություն չկա։ Ու երբ որ Տերը գալիս է մեր կյանքի մեջ, նա սկսում է մեր կյանքի մեջ այդ տարիների աշխատանքը, այդ գործը, որ կարող է դժվար է, ցավոտ է, որ ինքը մեզ ձևավորի իրապես, ու մենք թույլ տանք ու հաստատ ինքը այդ ամեն ընթացքի մեջ մեզ օգնում է, պահպանում է ու առաջ է տալի, որ մենք կարողանանք անցնենք իր այդ ճանապարհը մաքրման, սրբման։ Գիտես, քո հոգին մի վայրկյանում Աստծո հրաշքով դժոխքից դրախտ կտեղափոխի, բայց շնչավոր աշխարհը, քանի որ կապված է այս աշխարհի հետ, ինքը մաքրման կարիք ունի։ Ու սա տևում է երբեմն տարիներ, տասնյակ տարիներ։ Բայց շատ անգամ այս ընթացքը կախված է իմ ու քո վազելուց, իմ ու քո ջանք անելուց, իմ ու քո մեր Տիրոջ առաջ բերելուց։ Երբ Աստծուն դու դառնում ես Քրիստոսին, ասում ես, ահա ես, նա քո հոգին ազատում է միանգամից դժոխքից։ Մարմնի ազատությունը կապված է շատ անգամ շնչից, իսկ շունչը դու պիտի Տիրոջ հետ մաքրես, մաքրես ու մաքրես։ Թշնամին շատ հզոր է գործում շնչի մեջ, զգացմունքների մեջ, մտքերի մեջ, վախերի մեջ։ Ու ինքը մեր ամեն մեկից թույլ տեղեր ինքը շատ լավ գիտի։ Ինքը մարդու մասնագետ է, ինքը 6000 տարի է մարդու հետ շփվում է ու ուժեղ ինքը ամեն մեկից թույլ տեղերը շատ լավ գիտի։ Ինչի մեջ որ դու տկար ես, ինքը անպայման ըտեից կհարցակվի, որ քեզ գցի։ Ըտեղից կհարցակվի, որ քեզ գցի։ Բայց եթե մենք Տիրոջ ծածկոցի տակ ենք մնում, իրան եթե 1-2 հաջողվի, 3-րդ, 4-րդը չի հաջողվի։ Ամեն։ Եթե Տիրոջը դու ամուր բռնել ես, Աստծո խոսքն ասում է արդարը 7 անգամ էլ ընկնի, նորից կկանգնի։ Դու քանի անգամ էլ ընկնես, եթե քո վերջը ապաշխարություն է իր ոտերի մոտ, դու մի օր կազատվես դրանից։
Բայց եթե դու կեսից թողես դե երկու հատ փորձեցի չիլնում, սկսես բողոքել, բանանել, գիտես, չիլնի։ Բաներ կա, եթե դու 40 տարեկան ես, քո մեջ 40 տարի նստած է, էտի դրա համար մի քիչ ջանքանել է պետք, որ պոկել էտի։ Ամեն։ Ու եթե դու ջանքանես կպոկվի էտի։ Հաստատ կպոկվի։ Մեր Աստված մեր կողմից է, ամեն։ Մեր մեջինը ավելի մեծ է, քան այս աշխարհի մեջինը Աստծո խոսքն ասում է։ Աստծո խոսքն ասում է իմ հետինները ավելի շատ են, քան իմ հակառակորդները։ Ու եթե մենք մնանք Տիրոջ մեջ, մենք կանցնենք, ու ասեմ քեզ, ծանր չի էդի։ Իմ խոսալուց թող չթվա, որ այնքան ծանր է, որ Աստված սաղ թողել է մեր վրա, ասում է, տար, մենակ ոնց ուզում ես ազատվի։ Շատ բաներ կա, որ մենք ազատվում ենք վայրկյանական։ Բայց Աստված մի քանի բաներ թողում է, որպեսզի առաջին մենք աղոթելը չթողենք, գիրք կարդալը չթողենք, պատերազմելը չմոռանանք։ Աստված Իսրայելին, որ բերեց, տվեց խոստացված երկիրը 5 տակարանում, ասում է ամեն երկրում թողեց թշնամիներ, որպեսզի իր ժողովուրդը պատերազմելը չմոռանա։ Դրա համար երբ որ մենք Հիսուսին դառնում ենք, Հիսուսը մաքրում է մեզ, բայց մնում են մի քանի բաներ պատերազմի համար, որպեսզի մենք չդադարենք ուժեղ ելնելուց, զորանալուց ու առաջեթալուց, Քրիստոսին նմանվելուց։ Հասկանալի եմ խոսում։ Ամեն։ Փառք Հիսուսին։ Եկեք միտեղ կարդանք Գաղատացիս 5:13։ Երևի հետո կշարունակենք 13-ից։ Գաղատացիս 5:13, որովհետև դուք ազատության համար եք կանչվել եղբայրք։ Հիսուս Քրիստոսը ում որ կանչել է ազատ ապրի։ Ես հավատում եմ, որ բոլորին է կանչում Տերը։ Կանչել է, որ ազատ ապրի։ Տեսեք ինչ ասում շարունակությունը։ Միայն թե ձեր ազատությունը պատճառ չտա մարմնին, այլ սիրով ծառայեցեք իրար։ Հիսուս Քրիստոսը կանչել է մեզ սուրբ ազատության մեջ, ոչ այս աշխարհի ազատության։ Մեզ կանչել է սուրբ ազատության մեջ, միայն թե այդ ազատությունը չխառնենք մենք մարմնի ազատության հետ։ 14 համարից, որովհետև բոլոր օրենք այս մեկ խոսքում է կատարվում, քո ընկերին, քո անձի պես սիրի։ Բայց եթե իրար կծեք, ուտեք, զգուշացեք, որ իրարից չփչանաք։ Բայց ասում եմ, հոգով գնացեք եւ մարմնի ցանկությունը չեք կատարի, որովհետեւ մարմինը ցանկանում է հոգուն հակառակ, հոգին մարմնի հակառակ, սրանք իրար հակառակ են, որ միգուցե այն, որ դուք կամենում եք, այն անեք։ Տեսեք, մենք մի էություն, ու Պողոսը դրանից առաջ խոսում է, որ շատ անգամ այն ինչ պիտի չանե, եթե եմ հենց այդ եմ անում։ Ինչ որ չեմ ուզում անեմ, էդի եմ անում։ Բաներ կա քո հետ, որ չես ուզում անես, բայց էլի արեցիր։ Իմ մոտ կա, իմ հետ կա։ Ու տեսեք, Աստծո խոսքը ասում է, եթե հոգով գնացեք, մարմնի ցանկությունը չեք կատարի։ Ամեն։ Մի տեղ էլ կարդանք, այս երկու տեղերը կապենք իրար, Հռոմեացիս 8:13։ Կարող ենք չէ տեղերը գցենք։ Ամեն։ Հռոմեացիս 8:13-ը։ Որովհետև եթե մարմնավորապես ապրեք, կմեռնեք։ Պողոս ինչ կարճ կոնկրետ մեկ ասում ամեն ինչ։ Բայց եթե հոգով մարմնի գործերը սպանեք, կապրեք։ Հալելույա։ Եթե հոգով մարմնի գործերը սպանեք, կապրեք։ Բայց եթե հոգով մարմնի գործերը չսպանեք, մարմինը հաղթի հոգուն կմեռնեք։ Պողոսը ասում է։ Այսօր շատ հավատացյալներ կարող կռիվ անեն։ Մենք ազատված ենք, մենք փրկված ենք, մենք Հիսուսին ճանաչեցինք, վերջ մենք երկինք կմտնենք SNN։ Այսօր տենց հատուկ շարժեր կան, քարոզում են, որ դու Հիսուսին հավատա, ինչ կուզես արա, կարաս խմես, կարաս ծխես, կարաս բաժանվես ուրիշի հետ ամուսնանաս, Ամերիկայի մեջ շարժը շատ հզոր է։ Մենք շնորհի տակ ենք ու վերջ։ Ինչ ուզում ես արա։ Ոչ, էդի շնորհի տակ չէ, էդի շնորհի չարաշահում է։ Այն շնորհը, որ քո կյանքը չի տանում սրբության, դա ճիշտ շնորհ չի, դա Աստծուց չի։ Եթե Աստծո շնորհի մեջ դու քո կյանքը տարիների մեջ ավելի սրբության չի եթում, դա Աստծուց չի։ Հալելույա։ Ու տեսեք, եթե հոգով մարմնի գործերը սպանեք,
կապրեք, հալելույա, ասա ես կապրեմ, ես կապրեմ, հալելույա, շնչի մեջ թշնամին գործում է վախի զգացմունքների միջոցով շատ անգամ, ես զգում եմ սենց, ես ուզում եմ սենց, ես ուզում եմ հենց, ու ցանկությունների, այս բանը ես ունենամ, այս իր ամենաուժեղ տեղերն է, որ բռնի քեզ ու տեից քեզ կառավարի, ինքը չի կարա քեզ ասի Հիսուսին մի հավատա, մի դավանի, որ ինքը Աստծո որդին է, բայց ինքը քո թերություններից կբռնի, ու այս տեղերը, երբ որ մենք հաճախակի չենք բերում իր լույսի առաջ, մենք հա կընկնենք, այսօր կենտրոնանում ենք ու կանգնում ենք սրա վրա, շնչավոր աշխարհի այս տեղերի վրա, ցանկություններ, վախեր, կարծիքներ, մտքեր, վախեր դրսից, ինչ կմտածեն իմ մասին, ես պիտի սենց ելնեմ, այս ավտոն քշեմ, այս տունը ունենամ, մարդիկ ինչ ես անում են, ինչ անեն, որ իրանք ինքնահաստատված ելնեն, եթե Քրիստոսը չի հաստատե քեզ, մի օր կխլվես, կփոքվես դու, հաստատ, Քրիստոսի հաստատածն է, Աստծո խոսքի հաստատությունն է մարդու կյանքի համար դիրք, ու դա այդ մարդունը չի, դա Քրիստոսն է իր մեջ, հալելույա, ու տեսեք այս մեր շնչավոր աշխարհի մեջ, եթե մենք ժամանակ առ ժամանակ չդադարենք, Տիրոջ առաջ չնստենք, չկանգնենք, ոնց որ բացումից խոսում են մեր քույրն ու եղբայրը, որ երանի կիրակի օրվա հանգստացողին, ինչ լավ է կիրակի օրը, եթե դու վազես աշխարհում կիրակիները չտաս Տիրոջը դադարելու, նրա առաջ հանգստանալու, քո շնչավոր աշխարհը կավիրի քեզ մի օր, կավիրի քեզ մի օր, Սաղմոս 46:10 ասում է, դադարեք ու ճանաչեք, որ ես Աստված եմ, հալելույա, Աստված երբ որ 6 օր աշխատեց, ամեն բան ստեղծեց, Աստծո խոսքը ասում է 7-րդ օրը նա հանգստացավ, Աստված հոգնել էր, բայց նա զգաց աշխատանքի մեջ կա բաներ, որ մարդը կաշխատի չի հանգստանա մեկ-մեկ, ու հետո պատվիրեց հատուկ, հանգստացի 7-րդ օրը, հանգիստ առ, դադար առ, 6 օր գործես, բայց 7-րդ օրը կհանգստանաս, 7-րդ օրը սուրբ պահի, Տիրոջը տուր, քո ցանկությունները մի կատարի, շատ խոստմունքներ կա Աստծո խոսքում, որ եթե դու 7-րդ օրը սուրբ պահես, ինչեր կկատարվի քո հետ, եթե ուզում ես կարդաս Եսայի 58-ը կկարդաս, այնտեղ գրված է, Փառք Աստծուն, ու մեր շնչավոր աշխարհը, այս տեղերը, եթե դու հաճախ չբերես Տիրոջ առաջ, իրա հանգստի խաղաղության, իրա խոսքը կարդալու, մի քրոջ, մի եղբոր հետ մի բան կիսվելու, մի վկայություն, իրա մեջ չբերես, այս լարվածությունը եթե մնա քեզ, նա քեզ առավել կգործածի, շատ մարդիկ կան, որ իրանք հանգիստ չեն կարող նստել, իրանք դի անդադար մի բան անեն, մարդիկ կան մենակությունից, լռությունից վախենում են, մարդիկ կան նայում ես աչքերի մեջ, հարցատվե հետը խոսում ես, ինքը լչելեսած ուրիշ հարցատալի քեզ, Աստծո խոսքի հետ վարվելուց մի հատ կարևոր բան ասեմ, շատ կարևոր է քո ուշադրությունը, դու ոնց կկենտրոնանաս, ինչ ես կարդում, դու ոնց կկենտրոնանաս, ինչ ես խոսում, այսօր խոսում ենք ազատությունից, չէ, ազատությունը ճարպիկ մարդու տեղ է, եթե դու խոսքը բռնիր, այս իմ համար է վերջ, դու քո ազատությունը կստանաս, ու մեր շնչավոր աշխարհը, եթե մենք հաճախ չբերենք Տիրոջ նորոգությանը, մենք շատ անգամ ելնում ենք դյուրագրգիռ, շուտ բարկացկոտ, արագ որոշումներ կայացնող, հետո փոշմանող, զգացմունքների մեջ կա մի բան որոշես, այս բան անեմ, շատ եմ ուզում, անում ես, կարճ ժամանակ հետո զգում ես, էսի ահագին արդյունքներ կբերի, էսի ահագին գին կարժենա իմ համար, բայց երբ որ դու Տիրոջ խաղաղությունն ես ապրում ես իր հանգիստը, դու դադար ես տալի, կանգնում ես, գիտես ամենակարևոր դադարը այն է, որ դու կարենաս քո մտքին ու զգացմունքներին, վախերին, ամեն ինչին, մի դադար տաս, կանգնես ու խնդրես իր արքայությունը, խնդրես իր հանգստությունը, որ լցնի քեզ, որ դու ըլնես այն մարդը, որը որ ինքն է կամենում, դու լնես այն մարդը, որ կախված չլնես շրջապատի կարծիքից, դու լնես այն մարդը, որ
Ինչ ասում ես խոսքի մասին, թերթենք հələ։ Այնքան բան կասի քեզ այս խոսքը, եթե դու իր ներկայության մեջ հանգիստ կարդաս իր խոսքը։ Թշնամին անդադար զբաղված է ու ասեմ քեզ առավել եւս այն քրիստոնյաները, որոնք կոչում ունեն, Տիրոջը դավանում են, եկեղեցի են եթում կամ ծառայում են, ինքը առավել կենտրոնացած է այդ մարդկանց զգացմունքների մեջ լարված պահելու, հանգիստ չտալու։ Դու զգացել ես կարող ուզենաս նստես Տիրոջ հետ մի բան կարդաս կամ բան, ինչ ասես հիշես։ Ում պետք է զանգեիր, ում պետք է ինչ անեիր, այս բանը մոռացար, այս թողեցիր, էսերն են, ու դու հելար ու գնացիր, դու Տիրոջ հետ շփվեցիր։ Կամ հենց ուզենաս շփվես, սկսեն զանգել քեզ, գրել, բան անել։ Հասկանում ես ամեն բան, հենց դու ուզում ես ճշմարիտ լույսին մոտենաս, հենց քո մարմինը հակառակվում է քեզ։ Քո զգացմունքները, մտքերը սաղ, բայց եթե դու շարունակես հարատևել, Տիրոջ մեջ դու իր փառքը կտենաս, անպայման նա այցելում է, նա գիտի ինչքան դժվար է շատ անգամ այս աշխարհից մի պահ թողել առանձնանալը, կենտրոնանալ իր վրա, նա կանչում է քեզ անդադար այդ վայրը, մենք խնդրում ենք իր ներկայությունը, ինքն էլ ասում է բեր քո ներկայությունը, բեր քո ներկայությունը են առանձին վայրը։ Գիտես ջահել սիրահար զույգերը անդադար օրվա մեջ կփնտրեն մի կես ժամ իրար հետ ուղակի խոսան, բան էլ չկա խոսալ, ուղակի զանգեն իրար հետ ելնեն կամ մի վայրում իրար հետ ելնեն։ Նույն ձևով մեր հոգու սիրեկանը Քրիստոսը ինքը կուզի անդադար քո հետ մի քիչ առանձին լինի, մի փոքր առանձին լինի, մի քիչ լսի քեզ։ Գիտես մենք մարդու ներկայության մեջ երբեմն ցանկալի մարդիկ կան, ձգտում ենք ելնենք իրանց հետ մի վայրում բան, բա Աստծո ներկայության մեջ որ նա արարեց երկինք ու երկիր, ամեն բան իր խոսքով եղավ, ու ամեն բան իրանով ու իր համար, ու նա ինձ ու քեզ տվել է ազատ կամք, ոչ մի բանի վրա ինձ ու քեզ չի ստիպում, չի բռնանում, բայց ասում է ընտրի ինձ, ընտրի կյանք, որ ապրես, ընտրի կյանք, որ ապրես, ու եթե մենք մեր շնչավոր աշխարհի այս լարվածությունը չբերենք Տիրոջ առաջ, գիտես դու ինչ կնկատես, եթե երկար ես մնում ես լարվածության մեջ, նկատում ես, որ դու շատ գիտություն ունես, բայց զորություն չկա, ամեն ինչ գիտես, ինչ թեմայից խոսան դու պրոֆեսոր ես, ինչ քարոզից ասեն դու սաղ գիտես, հայտ ենելա քարոզելա, սաղ անգիր հիշում ես, ամեն ինչը շնչավոր աշխարհի մեջ կա, բայց կենթանություն չկա, որովհետև ինքը քո շնչի մեջ այնքան կլարի քեզ ձգած կպի թշնամին, որ դու նրա կյանքն ու խաղաղությունը հոգով չապրես, ու եթե դու հոգով ապրես, սպանես շնչի այդ գործերը, դու կապրես նրա ազատությունը, հալելույա, ու Քրիստոսը մեզ կանչել է ճշմարիտ ազատության մեջ, շնչի ազատության մեջ, ու ինքը մեծ հոգ է տանում իմ ու քո շնչավոր աշխարհի համար, որ մենք այդտեղ ազատ լինենք։ Գիտես, շատ անգամ մեր վրա օծություն չկա, որովհետև մեր շնչավոր աշխարհը ավերված է, մեր մտքերը մաքուր չի։ Մեր մտքերը սուրբ չի, մենք նենք բաներ կմտածենք, ինքը օծություն կա, մենք կտանենք, կկործանենք մեզ այդ մտքերով։ Օծությունը գալիս է ոչ թե որ քո հոգին Տիրոջն է, այլ որ քո շնչավոր աշխարհը նորոգված, սրբված է։ Դու անգամ կարող ես հարցակումների տակ լինես կամ ինչ որ դժվար օրեր ապրես, ծանրություն, հիվանդություն, բան, բայց դու գիտես ով է քո հետ։ Մուշեղը նոր ասում էր, այն ամենածանր պահին, որ կայնում ես, ես քո հետ եմ։ Հալելույա, դա ամենաճիշտ տեղն է, որ դու ծանր պահին զգաս, նա քո հետ է։ Այն լենորը, ուրախորը, ով էլ ասես կապրի ուրախությունով, այն աշխարհն էլ որ լենաս, ասում է փառք Աստծուն։ Բայց ով են դժվար օրը զգուշությամբ Տիրոջ հետ կանցնի ու կասի փառք Աստծուն։ Այնքը կտենա Տիրոջ փառքը։ Մեր շնչավոր աշխարհը եթե չնորոգենք, ինքը մեզ կտանի ավելի լարվածության, ձգվածության, ավելի կարիքների, ցանկությունների ունենալու ու չգիտես ուր տանում մտենց ու գիտես ժամանակա գալի, մանավանդ այստեղ որ շատ բաներ հասանելի է։ Դու ուզես կքշես, կուզես կառնես, կուզես ավելի մեծը կունենաս, ցանկալի է, մեկ պահա գալի, որ զգում ես հա լավ, սենց ուր իշքան։ Ուր։ Այն ամենալավն էլ ունեմ։ Ավտոյից բանտաժներն էլ 3000 եվրո արժի։
Անես գլուխ կգովան, ախր ինչ էլ գլուխ գովալու բան է։ Այդքան փող եմ տվել։ Հալելույա։ Փառք մեր Տեր Հիսուսին, Հերնո ջան, գաս նվագես։ Օրհնյալ է մեր Տերը։ Հալելույա։ Հովհաննես 8:30-32։ Այսօր աղոթք ենք անելու իրար հետ։ Այստեղը շատ եմ սիրում։ Հովհաննես 8 Եկեք 30-ից կարդանք։ Երբ որ նա այս բաները խոսում էր, շատերը հավատացին նրան։ Գիտես փառք Աստծուն, որ մենք այսօր բոլորս Հիսուսին հավատում ենք։ Այն ժամանակ նախ առաջինը կարիք կար 2000 տարի առաջ, հավատային, որ ինքն է խոստացված Մեսիան, նոր ընդունային խոստմունքներ, բայց այսօր մենք որ հավատում ենք նա Աստծո որդին է, իմ ու քո համար աշխարհ եկած, հալելույա, էսի շատ թանկ բան է։ Հենց այսքանով դու արդեն երանելի ես, որտեվ Աստծո խոստացումը երանի նրան, ով որ չի տենա, բայց կհավատա։ Դու արդեն երանելի ես, որ նրան չես հանդիպել, չես տեսել, բայց դու հավատում ես, որ նա քո համար է եկել։ Երբ որ այս բաները խոսում էր, շատերը հավատացին նրան, եւ Հիսուսն էլ իրան հավատացած հрьяաներին ասաց։ Այսօր էլ Հիսուսը ասում է այս վայրում իրան հավատացած ժողովրդին. Եթե դուք իմ խոսքի մեջ կենաք, ճշմարտապես իմ աշակերտներն եք, եւ ճշմարտությունը կճանաչեք, եւ ճշմարտությունը կազատե ձեզ։ Ամեն։ Ճշմարտությունը կճանաչեք, նա էլի խոսում էր իր մասին։ Կճանաչեք ճշմարտությունը, որ ես եմ Հիսուս Քրիստոսը, որ իմ խոսքն է ճշմարիտ է, ու դա ձեզ ազատ կարձակի։ Ազատ կարձակի ձեզ ճշմարտությունը։ Ու գիտես, Հիսուսը այսօր մեզ էլ է պատվիրում։ Մեզ էլ է պատվիրում։ Եթե դու հավատաս ու պինդ բռնես, դու ազատ կլնես։ Եթե դու մի բանի համար շատ չարչարվել ես, բայց չի ստացվել, մի ջարդվի, գնա առաջ։ Թեկուզ անգամ տարիները անցած, բայց գնա առաջ, հանգստացի իր հետ։ Շատ մի պատերազմի, շատ հանգստացի։ Որ շատ հանգստանաս, դու ապրես իր ներկայությունը, երբ Տիրոջ լույսը գալիս է քո կյանքի մեջ, դու իր հետ հանդարտ ես, դու ավելի պարզ ես տենում ամեն ինչը։ Սատանան քեզ հեշտ չի կարա խաբի, երբ դու խաղաղ ես, երբ դու հանգիստ ես, բայց երբ դու լարված ես, դու շատ անգամ չես զանազանի բարին չարից։ Դրա համար մենք կարիք ունենք բոլորս, որ մենք դադարենք ու ճանաչենք, որ ինքը Աստված է։ Դադարենք իր առաջ կանգնենք, ու ասենք թող կանգնի ամեն բան Տեր։ Սուրբ Հոգի օգնի ինձ իմ զգացմունքներին, իմ մտքին, իմ շնչին, իմ այս խառնաշփոթին, անկեղծ ես իմ հասին եմ ասում, շատ անգամ երկար օրեր լարված ելնելուց կամ էս կամ այն, իսկականից խառնաշփոթ է լրիվ։ Մինչև մի հատ ոնց որ օպրաումինգ չլինի, սա ամեն ինչ իր տեղը չգա, չապրես իրան չի լինում։ Բայց երբ որ իրան ապրում ես, ու ինքը փափագում է ինձ ու քեզ, որ լցնի քեզ զորությամբ, լցնի քեզ խաղաղությամբ, լցնի քո շնչավորը մաքրությամբ, պարզությամբ քո միտքը, որ դու բարի բաներ մտածես ամեն ժամանակ, որովհետև դու ինչ մտածում ես ամբողջ օրը, ասեմ քեզ, դու էլ ման ես տալի ամբողջ օրը քո հետ։ Եթե մեղադրանք է, դատապարտությունն է, քննադատությունն է, զգուշ կաց։ Շատ անգամ մեզ կարող է ամեն մարդու թերություն տենանք ու զգանք մենք ընենց իմաստուն ենք։ Այս ես ունի, ენი։ Այնքան շատ բաներ էլ ես ունեմ հենց։ Սխալ, որ պիտի նորոգվի, դզվի, ուղվի։ Շատ անգամ մարդիկ կան շատ բաներ տենալուց կամ միգուցե հոգևոր խնդիր ենք իրանց իմաստուն են կարծում։ Զգուշ եղի դու մարգայությունից ես։
Ում արքայությունից ես, դու ում աշկով ես նայում։ Դու մեղադրական աշկով ես նայում, թե դու նայում ես ողորմած աշկերով։ Պողոսը Կորինթացիներին ասում է, ես եկա ձեզ մոտ, իմ վիճակը լավ չէր, վախով, դողով էսենեն, բայց մի բան էի դրե մտքիս, որ ձեր մեջ տեսնեի Քրիստոսին, այն էլ խաչվածին։ Հալելույա։ Մենք կարանք իրար մեջ ման գանք Քրիստոսին։ Լսի, եթե մենք իրար մեջ թերություն ման գանք, այնքան սատանան կբացի, մենք կգժվենք։ Հենց իրար թերություններ։ Այնքան կբացի, ցանկացած մարդու հետ մի քիչ երկար առօրյա շփվի, այնքան թերություններ կտենա, դու պատրաստ ես տանես, բարեխոսես այդ ամեն ինչը, խնդրես Տիրոջը։ Ում արքայությունից ես դու։ Թող մենք երբեք մեր աչքին իմաստուն չլինենք մարդու թերությունները տենալով։ Աստծոն ասում է, բարձր բաներ մի խորեք, այլ խոնարհների հետ խոնարհվեք։ Այլ թերությունները տենալուց կարեցի վերջը տանես սաղ Քրիստոսի մոտ, աղոտ քո աղաչանք անես, քո հարազատի, քո ծնողի, բարեկամի սաղի թերությունների համար, հենց որ դու կանգնես ուրիշների համար, դու բարեխոսես, հալելույա, մեծ զորություն կա բարեխոսության մեջ։ Քրիստոսի գործն է հավիտենական, որ նա երկնքում նստած բարեխոս է քո համար։ Ու երբ որ դու բարեխոսում ես, դու դառնում ես նրա նման երկրի վրա։ Մի քիչ առաջ երգում ենք, ուզում ենք լինել քեզպես։ Չենք կարա նրա պես լինենք սաղին մեղադրելով։ Նրա պես կարանք լինենք բարեխոսելով, ողորմած աշկով նայելով, բարձրացնելով, օգնելով, եթե կարիք կա, քաղցրությունով հանդիմանելով, ասելով։ Ամեն։ Թող փառաբանության խումբը գա։ Հալելույա։ Փառք Աստծուն։ Այսօր մենք աղոթք ենք անելու, կխնդրեմ, որ դու պատրաստ լնես Տիրոջը։ Այն ինչ որ քեզ խանգարում է կամ խանգարել է, ազատ լնես ուղղակի հավատքով գցես քեզանից։ Հալելույա։ Մեր Տերը այս վայրի մեջ է, իր ներկայությունը այս վայրի մեջ է։ Իր ողորմությունն ու սերն է այս վայրի մեջ։ Գիտես, չի մեղադրում Քրիստոսը։ Չի մեղադրում Քրիստոսը։ Քրիստոսը օգնում է, բռնում է ձեռդ։ Նա շնացող կնոջը շնության վրա բռնված քարերով եկել էին, կանգնացրեց նրան, չմեղադրեց։ Նա իրեն փորձողներին, իրան անդադար նեղողներին ոչ մեկին նա չէր մեղադրում։ Անգամ հավատքի տկարություն ունեին, նա չէր մեղադրում։ Բռնված էին, նա չէր մեղադրում։ Դժվար էր իրավիճակները, նա չէր մեղադրում, կենտրոնացնում էր Աստծո արքայության վրա, հոր կատարելության, հոր սիրո վրա։ Չէր մեղադրում նա։ Նա անգամ խաչի վրա չմեղադրեց։ Մեղադրելը Աստծուց չի։ Այսօր այս պետության մեջ, այս Եվրոպայի մեջ ու ընդհանրապես դպրոցներում, երեխեք ու ամեն ինչի մեջ մեղավոր են ման գալի։ Ամեն ինչի մեջ, դա դիզ յաուշխուլդես, մայշխուլդես, ամեն ինչի մեջ մեկին մեղավոր հանեն։ Այ որ դու ես իջանեիր։ Գիտես, որ կարող քո կյանքում էլ մեկը լինի, ասես, այ որ ինքը էս բան արած չլներ, իմ կյանքը սենց չէր լինի։ Արցակի իրան։ Արցակի դու կորտնվես, ինքն էլ կորտնվի ում որ արցակես։ Արցակի քեզ էլ կարցակվի։ Արցակի քեզ էլ կարցակվի։ Մի մեղադրի, միգուցե քո կյանքից շատ է տարել, ժամանակ, տարիներ, ընթացք, առողջություն, բայց արցակի քեզ էլ կարցակվի։ Պատկերացրու Հիսուսի խաչի վրա նա մահանում է։ Ոչ մի բան չէր արել։ Այն աղջկա մասին, որ պատմում է երիտասարդ, նա ինչ-որ մի կյանքի ընթացքում հանդիպել էր Քրիստոսին, նա էլ է շատ մեղքեր գործած կլներ, ոնց որ ես ու դու, բայց Քրիստոսը ոչ մի մեղք չէր գործել, ու գիտես ինչ էին անում իրան։ Գիտես, մենք կոչվում ենք քրիստոնյա ազգ, առաջի քրիստոնյա, կնստենք սեղանների կողքը կվերցենք ու մենք գլուխ կգովանք, իրար նախանձելով հպարտ։ Գիտես քրիստոնեությունը որն է։
Քրիստոնեությունը Գողգոթայի են վայրն է, որտեղ Աստծո սերը հեղվել է ու աշխարհի ագրեսիան հարձակվել է Աստծո սիրու վրա։ Ու ուզում է ջախջախի։ Աստված իր սերն է ցույց տալի։ Նայեք, բժշկեց, լվաց, մաքրեց, սրբեց, հանդիմանեց, բարձացրեց։ Դուք որ ուզում եք սպանեք, ինքը չսպանեց։ Ինքը իրավունք ուներ սպանել, բայց չսպանեց։ Բարձացրեց սաղին, օգնեց Քրիստոսը։ Ու ինքը իր սերը հեղել էր, ու իր սերը գիտեք ինչ տեսք ուներ, արնակամ, ջախջախված, աշխարհը համարում էր նրան նկունեղած, զարկված, կործանված։ Ու աշխարհի ագրեսիան խաչի դրան։ Ու միշտ գալիս է այդ պահը մեր կյանքի մեջ, որ մենք որ կողմից ենք, որ արքայությունից ենք, չկա մեջտեղի վայր։ Այսօր թո հասկանալի մեր կյանքի մեջ տպվի, որ չկա մեջտեղի վայր։ Դու կամ Աստծո արքայությունից ես կամ թշնամու։ Բայց այս ամեն ինչը կախված է քո ազատ կամքի որոշումից։ Ես չեմ խոսում, որ ես ու դու կարող է շատ խնդիրներ, թերություններ ունենք, ոնց որ նոր պատմեի շնչավոր աշխարհի մեջ, էսեն են բան, բայց կարևոր է իմ ու քո բերանի դավանությունը մեր սրտում ու դուրսը մարդկանց առաջ։ Այդ է որոշիչը, որ արքայությունից ենք ես ու դու։ Մնացած խնդիրները ընթացքում Աստված տանում է մեզ, օրհնում է, առաջնորդում է։ Դու մնա նրա տան մեջ, մնա նրա խոսքի հետ ու դու քո օրհնությունը կապրես։ Հալելույա, եկեք ոտքի կանգնենք։ Հիշիր ես խոսքը, պահի քո սրտի մեջ։ Ազատ այն մարդը, ով ազատ է մեղքից։ Շնորհակալ ենք Տեր։ Տեր, աղոթում ենք մեր ովքեր որ մեզ սոր ինտերնետով են հետևում հիմա։ Տեր Հիսուս, խնդրում եմ, որ քո Սուրբ Հոգու զորությունը այդ վայրում լինի։ Շնորհակալ եմ Տեր, որ քո հոգու համար չկա տարածք, թանկագին Հիսուս, ինչպես 2000 տարի առաջ, այնպես էլ այս պահին դու նույնն ես, դու չես փոխվել Տեր։ Քեզ խնդրում էին, ասում էին՝ մի խոսք ասա, մի արի Տեր, ու կբժշկվի։ Ու խնդրում եմ քո առաջին Հայր, որ մի խոսք ուղարկես ամեն մեզ հետևորդի համար, իր սրտի մեջ, ու նա կբժշկվի։ Աղոթում եմ Տեր, որ գերիները ազատվեն Հիսուս Քրիստոսի անունով, ով մեզ հետևում է, ես հռչակում եմ Քրիստոսի արյան ազատությունը, Հիսուս Քրիստոսի անունով, եղիր ազատ։ Աղոթում եմ Տեր ամեն վախերի համար, ովքեր մեզ նայում են, խնդրում եմ Տեր, որ ազատ անես, խնդրում եմ, որ ամեն վախի զորություն ջարդված լինի, Հիսուս Քրիստոսի անունով, թող քո արյունը ազատի Տեր, ազատություն, համարձակություն, հավատք ենք խոսում ամեն վախերի փոխարեն։ Շնորհակալ ենք քեզանից Հայր, փառք ենք տալի քեզ Տեր։ Խնդրում եմ Տեր ամեն քուր աղբերներիս համար, ովքեր որ հեռվից են մեզ հետևում։ Խնդրում եմ Տեր, որ դու օծես նրանց ընթացքի մեջ, նրանց ճանապարհի մեջ, որ ավելի բռնվեն քեզանից, ավելի Տեր շարունակեն իրենց ընթացքը, ազատության ճանապարհը քո հետ փառքով անցնելու։ Շնորհակալ ենք քեզանից Հիսուս, փառք ու պատիվ քեզ, հալելույա, փառք Տիրոջը։